Ինձ թվում է մենք միասին մեր փորձով ի վիճակ ենք փոխելու մեր ֆուտբոլը, մեր հայկական ֆուտբոլը եւ հավաքականը, որ վաղվա օրը լուսավոր լինի։ Ինչ է կարծում, ինչից է պետք սկսել եւ ինչ որ ճանապարհն է ճիշտ, ինչ պետք է անել, որպեսզի պատանի ֆուտբոլիստները մեծ ապագա ունենան։ Մեզանից շատ բան է կախված, թե չէ, ձեր կարծիքը։ Պատանի ֆուտբոլիստների համար իմ կարծիքով մեզանից մենք ի՞նչ կարանք, չէ՞, ասենք խոսքի հիմա մենք մտածում ենք, տեսի խաղցած տղեկը, չէ՞, մենք միշտ մտածում ենք, դու ես այդ ջան, ասենք աշխարհի լավագույն կլուբներում խաղացել ես, ի՞նչ կարանք անենք։ Իմ կարծիքով միակ բանը, որ մենք կարանք անենք, այդ երեխեքին, եթե կարիքը կլինի օգնել դուրս գնալու, ինչ որ մի ժամանակ օգնենք, խոսքի ջայլ երեխեքը թող գնան դուրսը, այդ Յուր, բայց մինչև դուրսը պիտի պատրաստ լինեն, չէ՞, դուրս գնալուն։ Ես այդ նկատի ունեմ, պատրաստ պիտի լինեն, որ դուրս գնան։ Եթե ֆուտբոլիստ պատրաստ չի, դուրս գնա ինչի համար։ Լուրջ ակադեմիաներ պիտի ստեղծվի, կարծիքով ես շատ Հայաստանում, Հայաստանի այդ մանկապատանական ֆուտբոլը չեմ նայել, չեմ տեսել, բայց ինչքան որ տեսնում եմ, ինչքանով որ լսում եմ, ասենք մանկապատանական, ասենք ակադեմիաները ստեղծվի, ակադեմիաներում պատրաստ երեխեքին, իմ կարծիքով Հայաստանում մի հատ այդ կարգի ակադեմիա է պետք, որ երեխեքին, լավ երեխեքին պարապցնի, ու երեխեք արդեն 9 տարեկանից պարապեն ոնց որ պրոֆեսիոնալներն են պարապում։ Ես օրինակ ես Գերմանիային պարապել եմ 9-10 տարեկան վաղ, ու այդ վաղկանից արդեն վարձադրվում էինք ու դու համարվում ես պրոֆեսիոնալ, պրոֆեսիոնալ ֆուտբոլիստից ոչ մի բանով չես տարբերվում, դու ամեն ինչ նույնն է կոնը, դու ինտերնատում ասենք խոսքի ապրում ես, բայց այդ սխալ չի քո կարծիքով պատանի ֆուտբոլիստին այդ տարիքում վարձատրես։ Չէ, չէ, վարձատրել չեմ ասում, վարձատրել, ես կյանքն եմ ասում, կյանքը ապրի, այդ ճիշտ վարձատրելը, որ ասում եմ, ես խոսքի ինձ վարձատրել են, ոչ թե ինձ են փողը տվել, այլ ավտոյի բենզինի փող են տվել, խոսքի պոեզի փող են տվել, ենք փորձ են արել, որ քո կյանքը հեշտացնեն, որ դու կարանաս ամեն օր գնաս պարամունքի, իսկ այդ վարձատրելը խոսքի պրոստը քեզ օգնեն, որ դու հասնես պարամունքի ամեն օր։ Տես ռայոններից լիքը երեխեք կան Հայաստանում, որ չեն կարա գան Երևան պարամունքի, ասենք այդ ամեն ինչը դրանց մասին պետք է մտածվի, կամ բերես ասենք ինչ որ միտե մնան լավագույն, ասենք երեխեքին ակադեմիաներ պիտի ստեղծվի, որ այդ երեխեքին դե կարանան պարապցնեն, լուրջ մասնագետներ պարապցնեն, թե չէ սենց որ մնա Հայաստանում, ասենք ամեն թիմ իր շայի մասին պիտի մտածի, ամեն թիմ ֆինանսականի մասին պիտի մտածի, 16, 17, 18 տարեկան հայ երեխեքը չեն կարանալու, բերելու են ասենք խոսքի 25-30 տարեկան, ասենք Աֆրիկայից ֆուտբոլիստ պիտի բերեն, այդ ֆուտբոլիստները ինչա որ ռեզուլտատ տան, այդ արդեն մեր հայ երեխեքը չեն կարա պատրաստվեն, ժամանակ չեն ստանա, բան չեն անի։ Եվ քո կարծիքով։ Իմ կարծիքով ինչքան որ ես տեղյակ եմ, հիմա ֆեդերացիան մի ճանապարհ ունի մանկապատանական ֆուտբոլի հետ կապված, առաջինը պետքա այդ ենթակառուցվածքները շատ կարևոր են, բայց այդ ենթակառուցվածքները, այդ ակադեմիաները անօգուտ կլինեն, եթե չլինեն իրանց խելացի ղեկավարը, սկսած հենց ակադեմիայի ղեկավարից, ամեն տեղում, մարզիչի տեղում, մարզիչը, ամեն տեղում պետք է բոլորը ունենան համապատասխան կրթություն, ինչ են անում, եւ այդ կրթությունը փոխանցեն երեխեքին, ինչ որ իրանց պետք է, բայց ամենավերջում ամենակարևորը, ոնց ուզում ենք ֆրանկ, ասենք ասեմ, կարևորը երեխեքը ու իրենց ցանկությունը, իրանք ինչ են ուզում դառնալ, որովհետև այսօր շատ հասանելի է շատ բաներ, թե ինտերնետի միջոցով, թե պարապմունքները, թե բաները, բայց ամեն դեպքում կարևորը, որ
մարզիչները ունենան համապատասխան կրթություն ու այդ երեխին ուղղակի ճիշտ ուղու վրա։ Ամեն ինչ պետք է լինի շատ աստիճանաբար, ամեն մարդ իր ճիշտ տեղում լինի։ Մենք թե ինչով կարող օգնենք։ Եթե մենք ուզում ենք օգնենք, օրինակ անձամբ երեխեքին ֆուտբոլիստ դառնան, ուզում ենք օգնենք, պետք է նախ մենք կրթվենք որպես մարզիչ, որովհետև ինչքան ուզում ես ֆուտբոլ խաղա, մեր խորհուրդները հիմա որպես մարզիչ չի լինելու, լինելու որպես ֆուտբոլիստ, ասենք թե ցանկության հարցում ավել բնապարապի էսի սենտ, բայց դա ոնց որ ասած բանալին չի, դա մի հատվածն է։ Դրա համար պիտի կամ մենք կրթվենք, կամ էլ մենք մեր իմանանք ինչով կարանք օգնենք, երբեմն կարանք վնասել տանք ճիշտ խորհուրդ տալու, որովհետև հենա դու Էդգար արդեն սկսել ես մարզչական կարիերա, երևի դու էլ կասես, որ իրանք շատ իրականում տարբեր աչքերով ես նայում որպես մարզիչ և որպես ֆուտբոլիստ խաղին։ Ես ուզում էի ուղղակի թե տարբերությունը այդ ժամանակահատվածի մեջ է, որովհետև նայ, ես գիտեմ, որ դու ֆուտբոլ գնացես, ձեր հարևանն է քեզ տարել ֆուտբոլ, ուղղակի ես է նույն ձև Բաքուն ֆուտբոլ եմ խաղացել, դա այդպես ֆուտբոլ ենք, ֆուտբոլիստ ենք դարձել, մենք չենք ունեցել ոչ պայմաններ, ոչ դաշտեր, բայց ավելի շատ ֆուտբոլիստ ենք ունեցել այդ ժամանակում, քան թե հիմա, ասենք որպես ֆուտբոլիստ, այնպիսի ֆուտբոլիստ, ովքեր դրսում են խաղացել, այդ ժամանակահատվածի մեջ է տարբերությունը, թե ուղղակի, չգիտեմ, ֆուտբոլիստների մտածելակերպից, իրանց այդ հոգեբանությունից, բնավորությունից։ Իրականում շատ դժվար հարց է տալի, նայ, ժամանակները փոխվել են, բայց այդ ժամանակները նույն փոխվել են թե Հայաստանում, թե Գերմանիայում, թե Իտալիայում, նոր սերունդը, նոր միշտ ատենց, դա մենակ հիմա չի փոխվել, մեզնից առաջ էլ ուրիշ ձև է եղել, ժամանակները միշտ փոխվում են, դրա համար մենք էլ պիտի փոխվենք, պետք է հիմա մենք, ես իմ ժամանակով ինչ որ արել եմ կամ յուրը կամ դու, ասենք որոշ չափով ամեն մեկս ինչ որ հաջողության հասցել ենք, ասենք, բայց հիմա դա չի նշանակում, դա միակ ու ճիշտ ուղին է, հիմա ժամանակները փոխվել են, հիմա կա ավելի ճիշտ ձևեր, ավելի արդյունավետ ձևեր, պետք է ուրեմն մենք էլ սովորենք այդ արդյունավետ ձևերը, ոչ թե մեր հին ձևերը, ոնց որ շատ մարզիչներ պարապում են, ասենք սովետական բանով, սովետական ամեն դեպքում ժամանակը միշտ առաջ է գնում, պետք է փորձենք մենք էլ համապատասխանաբար ժամանակի գիտության հետ կրթվենք ու օգուտ տանք մյուս սերունդին, բայց դա մի քիչ վերացել է սովորական ինտերնետի հեռախոսների հետ կապված իմ կարծիքով, ես ինչքան գիտեմ, եթե չեմ սխալվում, օրինակ Բարսելոնիայի ակադեմիայում երեխեքը ժամով են ստանում հեռախոսում, ինքը ամենախիստ ակադեմիաներից մեկն է, իրանք ունեն բաղմունքներ, բայց կոնկրետ հեռախոս ժամով են ստանում, երի ինչ-որ ձևա, որպիսի, որովհետև եթե դու չունես հեռախոս, քո ուղեղը սկսում է աշխատել ուրիշ բաների վրա, օրինակ սովորական երեխեքը տան վրա ասեմ, երբ որ չունեն iPad հեռախոս, իրանք սովորական փոքր բաներով խաղ են հորինում, սկսում են խաղալ, իսկ այդ հեռախոս մայթեթը մի քիչ բթացնում է իրաց ուղեղը, իրանք ունեն զոմբիացնում է, հա, ունեն կոնկրետ անելու բան, անում են դա, դա կարա նաև տեղափոխվի ֆուտբոլ, եթե դրա տեղը այս բաների տեղը ֆուտբոլով զբաղացնեն, ինչ որ խաղեր տան, ես մի բան պատմեմ, իշխանիչի վաղտով օրինակ վարժություններ էինք անում, մտքի վարժություններ էինք անում, ու ինքը նայում էր ֆուտբոլիստների ճկունությունը, ուշադրությունը, ես չգիտեմ հիմա այդպես բաներ անում են թե չէ, բայց ինքը իրականում շատ կարևոր է, գրատախտակի վրա ֆուտբոլիստների շարժումները, երբեմն դաշտը մենք չենք տեսնում, մտովի հետևի կողմից կա այդպես վարժություններ, մարզիչները կիմանան, որոնք որ շատ իրականում օգնում են ֆուտբոլիստերին, դե ես շատ հիմա չեմ կարող բաներ ասեմ, իրականում շատ բանից տեղյակ չեմ մարզչական, բայց շատ տարբեր է, իրոք մարզչական մարզիչ ֆուտբոլիստ հետի ավոր տարբեր բաներ է, ես չէի պատկերացնի, որ այդքան տարբերություն կա մարզչի ու ֆուտբոլիստի այդ հոգեբանության մեջ, այդ ամեն ինչ շատ մեծ տարբերություն։ Հետո մի հատ բան ասեմ, դա ուրեմն ես այդ ժամանակ 15-16 տարեկան էի, այսինքն այդքան առաջ, 16 տարի առաջ, հիմա ես քեզ հիմա բան հարցնեմ, Էդգար, օրինակ դու մանկապատանական ֆուտբոլիստ եղեք, ես կան պարապմունքներ, օրինակի համար մենակ հարցակողների համար, ասենք իրանք առանձին, իրանք պարապմունքը ոչ միայն թիմի, այլ ասենք
ակադեմիայի հարցակողները, կարան լինեն 13-ից 16 տարեկանները։ Գիտեմ ինչ ես ասում, Եվրոպայում կա այդպիսի բան, բայց ստեղ չէ, ստեղ չկա։ Խինես Մելենդեսը ինքը գիտեմ, որ իշխոր ծրագիր է գրել, շատ լավ մեր Հայաստանի, չգիտեմ, թիմերը զբաղվում են թե չէ, այն դեպքում ակադեմիան զբաղվում է։ Ես տեղյակ չեմ, բայց լիքը այդպես բաներ կան, որոնք որ ես գիտեմ, որ օրինակ Հինեսի գրածը, տես Հինեսը եկել է, ինքը ասենք պրոգրամա գրել, իմ գիտենալով մի կամ երկու թիմը վերցրել այդ ծրագիրը ու օգտագործում է, մնացածը սա, մնացածը չեն վերցրել, որտեղ իրանք ամեն ինչ գիտեն, ապրես, հա, դե իրանք սա գիտեն, պարզ ասենք, Հինեսն է գյուղացի մարդ, եկել է Իսպանիայից, հիմա դե ինչ է գրել, էդա ասենք մեր մտածելակերպն է, տես ես ես մի քանի օր առաջ կակրաս այդ թեմայով մենք խոսում ենք ստե ու Հայանից ինձ բարեկամ երեկ է, մեր Արթուրն երեկ է, դուք գիտեք, Արթուրի հետ այդ թեմայով խոսում ենք, ես Արթուրին հետ եմ ասում, ինքն է տես Գործկոմի անդամ, ասենք Նոայի դիրեկտոր բան, ասում եմ Արթուր, տարբերությունը այն է, որ Հայաստանում սաղ գիտեն, դե իրանք ամեն ինչ գիտեն, ինչա որ ֆուտբոլի մեջ են, ինչա որ մեծ ֆուտբոլում են, Հայաստանի մեծ ֆուտբոլում, բայց ասում եմ խոսքի, իսկ որ դսից մարդը գալի, ասենք թեկուզ այդ մարդը ճիշտ չասի, թեկուզ այդ մարդը պրոգրամը գրե ու ճիշտը չի այդ պրոգրամը, մենք չկարանանք, մեր հայերը չկարանանք անենք, բայց մենք այդ բանը չունենք, որ ասենք լավ, այդ ազատ միտքը չունենք, որ ասենք լավ, քանի էդի փորձենք, չենք փորձենք, մենք մտածենք, դե ինչա գրե, որ ինչ գիտի, որ վերել են փող են տալի, ասենք խոսքի փող ա վեկալում գնում ա, տարբերությունը էդա, որ մեր հոգեբանական ասենք այդ չուզենալ սովորելու մեջ կամ մեր մեծամտության մեջ ա խնդիրը, որ մեր մարզիչները, ես համոզված եմ Հայաստանի, ես բան չունեմ ասելու, ասենք սաղի ցավը տանեմ, բայց ասենք սաղ գիտեն իրանք, իրանց տեղը ճիշտ վերև լինի, այդ մեր բնավորությունից է գալիս, իրանք ավելի բարձր բրիլներ, ինչ որ մեկը իրանց ներքև ապահում, խնդիրը դրանում է, որ խնդիր մանավանդ կարելի է նայել այդ մարդը ծրագրով, ասենք Իսպանիայի նման աշխարհի առաջին երկրորդը հասցրել է, ասենք այդ մանկապատենական ֆուտբոլը ուրա հասել ու ինքը իրականում արդյունքներ ապահովել, մանավանդ մանկապատենական ֆուտբոլում, բայց ամեն դեպքում ամեն ակումբ ինքը իր նպատակներ ունի, հիմա մենք չենք կարող բոլորից պահանջենք, ով նայած ովի ցանկություն ունի, բայց եթե մենք խոսում ենք հայկական ֆուտբոլի զարգացման համար, կարծում եմ կարևորը, որ այդ ինչ որ ինքը գրել է, որ բոլորը վերցնեն, բոլորը օգտագործեն, որովհետև ինչքան գիտեմ ժամանակին Իսպանիայում տենց եղել է, որ բոլոր թիմերը պայմանավորվել են, որ մոտավորապես աշխատեն մի ուղղությամբ, հիմա շատ կոգնի էտի հավաքականին, բայց եթե թիմեր կան, որ իրանք ունեն իրանց առանձին նպատակները, կոպիտ ասած լեգիոներները, ամեն դեպքում մենք էլ պետք է հարգենք, իրանք էլ իրանց կոպիտ ասած գործաչ գիտեմ բիզնես ունեն, բայց այն համաձայնի, որը տենց չենք զարգացնի մեր ֆուտբոլը, պետք է անպայման էսի նշել, ու ես կարծում եմ, որ կոնկրետ եթե մեր լիգայի գործերով զբաղվում է ֆուտբոլի ֆեդերացիան, ֆուտբոլի ֆեդերացիան պետք է մի քիչ խստացնի լեգիոներների լիմիտի հետ կապված, շատ լավ կլինի, եթե անպայման օրինակի համար երիտասարդ խաղացող լինի, եթե չի սում գոնե մտնի ինչ որ, ինչ գիտեմ, ինձ թվում է երկուսը քիչ է, մի քիչ պետք է, շատ քիչ է, երկուսը ու ասենք մինիմում երկուսը շատ քիչ է, երկուսով դու ուշ պրի, գոնե 5-6 երկուս է, գոնե օրինակի համար այս տարի սարքեն 3, հետո մյուս տարի 4, միանգամից չի ճանաչում, դա կամաց ինձ թվում է ճիշտը կամաց կամաց ֆուտբոլիստներն ունեն, հա, որակյալ, եթե ուզում ենք, չգիտեմ, առաջի երրորդ տեղերի համար պայքարել, հիմա տենում ենք օրինակի համար Արարատ Արմենիան ինչ արել, սա վերելա լեգիոներներ, նույնիսկ ունեն լավ լեգիոներներ, եթե Արարատի հետ ուզում են մրցակցեն, պետք է ունենան տեղի կադրերով, ունենան դժվար կլինի, դրա համար պետք է օրենքը բոլորի համար մի քիչ հստացնեն, որպեսզի այսի Հայաստանի ֆուտբոլի պատանիների զարգացման համար, բայց եթե ուզում են օրինակի համար գնան հասնեն Եվրոպայի լիգայի խմբային փուլ, Չեմպիոնների լիգայի խմբային փուլ,
մոտ ապագայում տեղացի կատարելով, բոլորս են հասկանում, որ դա դժվար է։ Եթե կլինի օրինակի համար 6 տարուց, եթե լինի ճիշտ աշխատանք։